ձենը դուրս չի գալիս։ Ինչ է եղել։ Ոչի նեղացրել քեզ։ Շատ վատ վիճակում էր։ Դե շատ խմած էր։ Մի կերպ ենք ներս վերելու, բարձր խոսում էր։ Պատկերացնում ես, անգամ կոշիկներով էր մտել անկողին։ Մի կերպ եմ հանել։ Իզուրել հանել ես։ Պետք է թողեիր տենց կոշիկներով քներ, որ առավոտ հերներ ամաչել ինքը իր արածից։ Դե ոնց տենց թողնեի, խղճից վրա կազդեր։ Կրակնենք ընկել խղճից ձեռը։ Դու ինչի։ Տենց բոլորին խղճալով ու՞ր ես հասնելու։ Այսինքն